Տնտեսություն կա կարելի։ Բարի օր, բարի լույս, ուրախ կյանք, ամենալավն ու բարին երեխաներ ջան։ Այսօր թելևիզով բեդոբա է, այսինքն երջանկության, հաջողության տարի է, առաջինը զույգերի համար, երկրորդը նոր մեկելներին կսեն ուրախություն եղնի ձեր տան մեջ։ Մի խոսքով վրացերեն բեդոբա կը կոչվի։ Բոլորիս առողջություն, հաջողություն, սեր, միաբանություն, ով որ նշանված չէ, նշանվի, բեդոբա ունենա, բարի բախտ ունենա, առողջ եղնի, զվարթ եղնի, ուրախ Սուրբ Ծնունդ գա բոլորիս վրա, ամենալավն ու բարին։ Դե, ուրախ նոր տարի, ուրախության, առողջության, խաղաղության, հաջողության, սեր միաբանության տարի եղնի։ Ես է իմ YouTube-իս կայքը, իմ թոռնիկներիս հետ բոլորի առողջ, ուրախ, երջանիկ լինենք, ավելի սերով եղնենք, ավելի շատնան լավ մարդիկ, վատերը թող հեռու երթան մեր կայքից։ Ողորմի գերեզմաներ, ով որ մահացած է, հոգիները լուսավորվի, երկնային դրախտում։ Ահա, ստեղ բոլորը էս մեկ, երկուս, երեքը, չորսը չկան, մի խոսքով բոլորի անունները չտամ, հոգիները լուսավորվի, քույրիկս, մամաս, հարսս, փեսես, ախպերս, ախպորս նկարը ստեղ չկա։ Դե հոգիները լուսավորվի բոլոր, բոլորի մեր անցավորներին է, ձերն է, բարի հիշողանց։ Սպասում ենք ախպորսու, ախպորս հարսին, սեղանը նոր ենք գցե։ Սեղան չեմ սիրես ցույց տալ ես, բայց կողքով անցնում ենք։ Միշտ Աստծո լույսերը վառված եղնի բոլորիս տանը, Աստծո ձեռքը լինի բոլորիս տանը, արև զանգն է։ Սուրբ Ծնունդը թող ուրախությունով եղնի, ուրախություն, խաղաղություն բերե հատկապես Հայաստանին։ Բարև, բարև։ 2026 թիվը թող առողջություն, բոլորիս իղձ նպատակի կատարման տարի լինի։ Չարը խափանե, բարին կատարե, լավ մարդկանց հետ ծանոթացնե, հատկապես հայերի վատերին խելքի բերե, որ հայերի վատերի մեջը վատ չլինին, լավ մարդիկներ լինին, որ Անժելա տատիկն է բլոկի տակ չառնի կամ չանպատվե։ Իմ քաղցր բալեկս աղջիկս եկել էր սյուրպրիզ էր իր երեխաներին, հիմա է գնացել են 100 կիլոմետր հեռու, կառուցել է սպեցիալնի այդ տեղը, Աստված տա ձուն չեղնի, նոր մանդր ձուն էր գալիս, դրա համար հեռախոսը ձեռս վերցրեցի նկարեմ, ընդհանրապես վրացի կսեն, եթե վրացերեն դեդոբաս գիլոցապ, ուրախությունով լինի, բախտավորություն, երջանկություն բառը կնշանակի։ Կսեն, եթե անձրև ձուն կու գա, առատություն է, տաք է, ամառը տաք կլինի։ Թող սաղի տունը առատություն լինի, տաքը մեկ կողմ մնա։ Քարոջս ձենը լսեք։ Ադիկ վրացոնց մեջի մտած խոսքն է։ Ինչի Զոյան վրացի է, Վրաստանից է, չի դե բեդոբան ինչ է։ Արուսյակ ջան, ուրախ Լապլանդիայում ձեր օրերը անցրեք, հիմա ձեր տունը ուրախ նոր տարի, ուրախություն բերե ձեր ընտանիքին, Աստված տա ամեն ամիս կրանաք երթաք Գուլյատի, Մանկալու, տարբեր երկրներ։ Ձեր YouTube-ներն է առաջ տանի, ձեր սրտով են է Աստված։ Սրանք է մեր կուկլկա աղջիկն ու քրոջս թոռը։ Իմ կուկլկա ադին ում տեսավ, սպես փաթթված գրգերը մնաց։ Շատ նեժնը մառոժնիկ է ադիի սիրտը։ Վիլյամը կերտար, կսիրեր, կպաճեր ու հետ կվերտար, իսկ ադին սպես փաթթված բոլորին մնում էր։ Քրոջս աղջկա տունն ենք, երեկ են գնացել նոր տարի շնորհավորը։ Էդ քույրս քրոջս թոռը։ Աստված պահե բոլորիս հարազատներին, ընտանիքներին, ծանոթներին, լավ մոտիկ ընկերի ու աղբերացուներին, լավ հարևանին, կսեն լավ հարևանը հեռու բարեկամից լավն է։ Դե давайте։ Սա էլ մենք խմբով, քրոջս աղջկա տունը, իր ընտանիքը, ես ու փոքր քուրս։ Հավեսին տոնը ծառ էր դրել, տոնածառ այնպես դուրս եկավ, որ լավ, երեխեք ջան։ Սիգե Աննաս գալացած բախտը, որ սյուպրիզ երավ երեխեքին։ Հա, սիգե էլի Ադրիանաս քրոջս տղու հետ, 31-ի գիշերն է սա։ Էժան ջան, միշտ այդպես սրտանց սիրով ջիգյա։ Մեր կուկլկա, քրոջս աղջիկն է, ողորմի հոգին քրոջս։ Մեր կուկլկա Արուսյակն ու Նշանը Լապլանդիայի ճանապարհներին, սա երևի արդեն իրանք Ռիգա են, թե որտեղ են, չգիտեմ։ Մեր էս կարմիր ձիու տարին բոլորիս առաջնախաղաղություն բերե։ Առողջություն, հաջողություն, սեր, միաբանություն, նեղյալներին ազատություն, հիվանդներին առողջություն։ Բոլորը այսպես հբարտ ձիու տեսք ունենան։ Աստված պահե բոլորիս բալեկին էլ, թոռներ, ծոռներին էլ, ամենալավն ու բարին։ Ախպորս թոռը Թիլվիզի, ախպորս հոգին էլ լուսավորվի։ Հա։ Սի քուրո ախպեր, ես շատ կենամ, սիգե քուրո ախպերն են։ Ջան, սա էլ երկրորդ քրոջս տղեն ու իրա ընտանիքը, բայց իմ տղեկը հասել են իրա բոյին, սիգ երեխա վախտն են։ Արտյոմ ջան, Աստված առողջություն, հաջողություն, սեր, միաբանություն բերե ընտանիքիդ մեջ։ Թբիլիսի ախպորս հարսը ու թոռը։ 2026 թիվը, բոլորդ մոռացեք ամենավատ բաները 2025-ի մեջ, 2026-ին մաքուր սրտով, խաղաղ կյանքով, ուրախ սրտով ձեր օրերը անցրեք, այդ է գրած այստեղ։ Սա էլ մեր կուկլկա աղջիկները, Ռի ջան, քեզի ամենալավն ու բարին։ Իմ ոտքիս տակը բան չկա, ցավդ տանեմ։ Ձեզ է Գերմանիայում ուրախ քեֆ, ուրախ նոր տարի նշել, բարով հասնեք ձեր տները։ Դե քույրիկներ, Աստված ձեզի առողջություն տա, հաջողություն տա, կարևոր չէ, հեռու եք իրարից, սրտով մոտիկ եղնիկ, սեր, ջիգյար ավելի շատնա, մամայի հետ ավելի սրտով մոտիկ եղնիկ, մաման ձեզնով ուրախնա, դուք է մամայով ու հարազատներ։ Հե, քույրիկս, երանի էս տարին հոգիդ լուսավորվի, կյանք ջան, մեր բոլորի հետ երկնային դրախտում։ Ձեր նոր տարին բեդոբան, սուրբ ծնունդներ շնորհավոր եղնի երկնքում։ Նույնն է քեզի, ափ ջան։ Հաշվում եմ կողքերս, կայնած ես, աստղն էլ հետը, մաման, պապան էլ, մամն էլ, բոլորն էլ, հիմա ներկա մոմենտով կողքս եք, ձեռները դուսից դրած է։ Ձեր նոր տարին ցավերդ տանեմ կամաց։ Ապրի Արտակս, էս սիրունցիները Արտակներ է։ Արտակ ջան, քուցան, նոր տարի դե շնորհավոր եղնի, բոլոր, բոլոր չաթիս երեխեքի, թոռների, ծոռների, դիտորդների, կոմենտար գրողների, պատպիսչիկների, բոլորի, բոլորի նոր տարին շնորհավոր եղնի, առողջություն, հաջողություն, սեր, միաբանություն տա բոլորիս։ Թող Աստծու ձեռը եղնի բոլորիս վրա էս գրածներով, ուրախություն, առողջություն, հաջողություն գա նոր տարվան ու Սուրբ Ծնունդին։ Ասիկ իմ գրած է, բայց լավ է, տարեթիվը չի երևա։ Էս տարվա երած չէ սա։ Աշաց, սա էլ ողորմածի քուրս, իրա թոռնիկով։ Հիմա Լեննագանում են քրոջս ընտանիքը։ Ամեկը մետեղում նոր տարվան գնացեն, էլի։ Ով որտեղ է ապրում, որտեղ է գտնվում, ուր է գնացել, բոլորի նոր տարին, Սուրբ Ծնունդը շնորհավոր։ Տարին խաղաղությունով սկսվել է, խաղաղությունով է վերջանա։ Թող այս տարին բոլոր վատ բաները մնա անցյալում, գալիք խաղաղությամբ երջանկություն բերե բոլորիս։